Ադրբեջանի զինված ուժերը այսօր տիրախավորել են Ստեփանակերտի ծննդատունը, Սմերչ համազարգային գրակի ռեակտիվ համակարգով հետակոծվել է նաև Շուշին։ Խաղաղ բնակչության շրջանում կա 1 զոհ եւ 2 վիրավոր։ Ստեփանակերտն ու Շուշին տիրախավորելիս Ադրբեջանը օգտագործել է նաև ռազմական ավիացիա։ Արցախի մարդու իրավունքների պաշտպանը հայտարարում է, որ այս նոր հանցագործությունները հետևանքն են նախորդ հանցագործությունների հանդեպ միջազգային հանրության թողտվության, ինչից առիթավորվել է ադրբեջանական կողմը։ Հետևաբար այս հանցագործությունների համար պատասխանատվությունը կրում ինչպես Ադրբեջանը, այնպես էլ միջազգային հանրությունը։ Շուշիի մարտիրակոծությունից հետո մարդաս իրական առաքելություն իրականացնելու ժամանակ վիրավորում են ստացել Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայության 3 փրկարարներ, նրանց առողջական վիճակը գնահատվում է միջին ծանրության։ Ադրբեջանի պաշտպանության նախարարության հայտարարությունը, թե իբր Հայաստանի զինված ուժերը Սմերչով հարվածել են Բարդա քաղաքին, անհիմն և կեղծ է հայտնել Շուշան Ստեփանյանը։ Թուրքական բայրակթարները Հայաստանի սահմանին մոտ ամենօր հետախուզական թռիչքների են դուրս գալիս։ Այսպիսի ակտիվություն հայ աերոնավիգացիան նկատել է դեռ պատերազմի առաջին օրը։ Այդ անօթաչուներին հաճախ ուղեկցում են նաև ինքնաթիռներ, որոնք ունեն Թուրքիային պատկանող կոդեր։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հայտարարել է, որ պատրաստ է Մոսկվային բանակցել Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ առանց որևէ նախապայմանի։ Ալիևը ասել է, որ Մոսկվային բանակցություններ անցկացնելու հրավեր չի ստացել, սակայն ստանալու դեպքում դրական կարձագանքի։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը երեք հեռախոսազրույց է ունեցել Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի հետ։ Քննարկվել է Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում իրադարձությունների զարգացումը։ Ռուսական կողմը խորհրդանշություն է հայտնել ընթացիկ ռազմական գործողությունների, ինչպես նաև բախումներին, մերձավոր արևելքից ահաբեկիչների ավելի լայնամասշտաբ ներգրավման կապակցությամբ։ Էրդողանն էլ հայտարարել է, որ Պուտինի հետ հեռախոսազրույցի ժամանակ Ռուսաստանի ղեկավարին առաջարկել է միասին կարգավորել Ղարաբաղյան հակամարտությունը։ Նա նաև Պուտինին ասել է, թե իբր հայկական կողմից մարտերին մասնակցում է ՊԿԿ-ի 2000 զինյալ, ինչ այս Կրեմլի խոսնակը հայտնել էր, որ Լեռնային Ղարաբաղում հակամարտության կարգավորման շուրջ բանակցություններին Թուրքիայի մասնակցության հարց Պուտինի հետ հեռախոսազրույցում չի քննարկվել։ Իրանի արտաքին գործերի նախարար իտեղակալ Աբաս Արաղչին Բաքվում հայտարարել է Իրանի Լեռնային Ղարաբաղում ռազմական գործողությունների դադարեցման վերաբերյալ նախաձեռնության մասին։ Բանագնացը Բաքվում է, որպեսզի քննարկի Լեռնային Ղարաբաղում ճգնաժամն ու հակամարտության կարգավորման իրանական ծրագիրը։ Իրանի Իսլամական Հեղափոխության Պահապանների Կորպուսից համակային ուժերի իրամանատար այցելել է սահմանամերձ Արդեբիլի շրջան ու հայտարարել է, որ Իրանը երբեք չի ընդունի իր սահմաններին որևէ աշխարհաքաղաքական փոփոխություն։ Միացյալ Նահանգների գլենդել քաղաքը ճանաչել է Արցախի Հանրապետության անկախությունը։ Արցախի անկախությունը ճանաչելու կոչ է արվում նաև Միացյալ Նահանգների նախագահին և ԱՄՆ կոնգրեսին։ Կոնգրեսական Ջիմի Գոմեսը Թրամփի վարչակազմին կոչ է արել անհապաղ Մագնիցկու պատժամիջոցներ սահմանել Ադրբեջանի նկատմամբ։ Կոնգրեսականը նշել է, որ Հայաստանի ու Ադրբեջանի միջև հրադադարի հասնելու պետք արտուղարության բազմաթիվ փորձերը ձախողվում են, իսկ մարդու իրավունքների կոպիտ խախտումները շարունակվում։ Լոս Անջելեսում հայ հեղափոխական դաշնակցության երիտասարդական թևի 10 ներկայացուցիչ ցիչներ հացադուլ են հայտարարել հանուն Արցախի անկախության ճանաչման։ Ֆրանսիայի հայերը այսօր հերթական անգամ ճանապարհ են փակել երկրի իշխանություններից վանջելով ճանաչել Արցախի անկախությունը։ Ակցիա անցկացնող հայերի վրա հարձակվել են մի քանի թուրքեր։ Միջադեպի ժամանակ նախնական տեղեկություններով վիրավորվել է մոտ 10 հայ, այդ թվում կին և երեխա։ Հարձակվողներից մեկը մուրճով հարվածել է ակցիայի մասնակից հայերից մեկին, նա անգիտակից վիճակում հոսպիտալացվել է։ Վերջին տվյալներով նրա վիճակը ծանր է։ Չեխիայի հայ երիտասարդները երրորդ բողոքի ակցիան են արել Չեխոսլովակ գրուպ ընկերության դիմաց։ Նրանք 108 հագուստ և փողեր են շպրտել ընկերության շենքի դիմաց։ Մինչ այս հայտնի էր դարձել, որ Արցախի դեմ հարձակման ընթացքում Ադրբեջանը կիրառում է նաև այս ընկերությունից գնաց հրետանային կայանները։ Ռուսաստանի մայրաքաղաքում ակցիան անցկացվել ընդդեմ Լեռնային Ղարաբաղում Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի ագրեսիվ քաղաքականության։ Էդուարդ Լիմոնովի կուսակցության անդամները Մոսկվայում Մուսլիմ Մագոմայևի արձանի մոտ ցուցանակ են տեղադրել։ Իլհամ Ալիևը ադրբեջանցի ժողովրդի ամոթն է գրությամբ։ Հայաստանի ազգային ժողովում ընդունվել է օրենքի նախագիծը, որով նախատեսվում է Հայաստանում աշխարհազորի ստեղծում, կամավորական հիմունքներով հավաքվող այս կազմավորումը պատերազմի ժամանակ անցնելու է զինված ուժերի ենթակայության տակ և համալրելու է բանակի շարքերը։ Պատերազմի առաջին օրերին նման օրենք ընդունվել է նաև Արցախի խորհրդարանում։ Ժամկետային զինվորական կամ այլ ընտրանկային ծառայությունից, վարժական հավաքներից կամ զորահավաքներից խուսափելը կպատժվի 6-12 տարի ազատազրկմամբ, նախկինում նախատեսված 4-8 տարվա փոխարեն։ Ազգային ժողովի ընդունած օրենքի նախագծի համաձայն ազգում հրամանը չկատարելու համար պատիժը 5-15 տարվա ազատազրկումից կփոխվի 8-15 տարվա ազատազրկման։ Ռազմական դրության պատերազմի ժամանակ կամ մարտական իրավիճակում կատարված դասալքությունը կպատժվի 8-15 տարվա ազատազրկմամբ, նախկինում հաստատված 6-12 տարվա փոխարեն։ Արցախի պաշտպանության բանակը հրապարակել է մարտերի ընթացքում զոհված եւս 59 զինծառայողի եւ պայեստազորայինի անուն, մինչեւ հիմա պաշտոնական աղբյուրները հրապարակել են 1000-ից ավելի զոհվածի անուն։
Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը գեներալ լեյտենանտ Ջալալ Հարությունյանին շնորել է Արցախի հերոս բարձրագույն կոչում։ Արայիկ Հարությունյանը հայտնել է, որ վիրավորված գեներալի առողջությունը շուտով կվերականգնվի։ Սեպտեմբերի 27-ից մինչև օրս Երևանում ծնվել է 107 արցախցի երեխա, հայտնել է Երևանի քաղաքապետարանը։ Պատերազմի ընթացքում Արցախից ժամանակավորապես տարհանվել է շուրջ 90,000 բնակիչ։ Հայաստան հիմնադրամի «Մենք ենք մեր սահմանները» համազգային դրամահավաքին գումարներ են փոխանցվել 73 երկրից։ Գրաֆիկները ցույց են տալիս, որ փոխանցումների 45% եղել է Միացյալ Նահանգներից, 33% Հայաստանից, 10.7% Ռուսաստանից։ Մյուս բոլոր երկրների փոխանցումները միասին կազմել են մնացած մոտ 10%։ Հիմնադրամում այս պահին հավաքվել է ավելի քան $150 million։ Մեկ օրում իրականացված այդ ազոտություններով Հայաստանում հայտնաբերվել է կորոնավիրուսով վարակման 2241 դեպք, 21 մարդ մահացել է վիրուսային հիվանդությունից, եւս 5 վարակակիր մահացել է այլ պատճառով։ Մահվան դեպքերի ընդհանուր թիվը հասել է 1593-ի։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը 2021 ֆինանսական տարում փախստականների ընդունման սահմանականակը իջեցրել է մինչև 15,000, նվազագույն մակարդակը 1980 թվականից ի վեր։ Նավթի համաշխարհային գները նվազել են Նյու Յորքի բորսայում WTI տեսակի նավթի գինը կազմել է $38.68, իսկ Լոնդոնի բորսայում Brent տեսակի նավթի գինը կազմել է $40.43, ադրբեջանական նավթի գինը մոտը Brent տեսակի նավթին։